ասում են հինդարերում վանքերը կառուցվել են ամենաանհասանելի տեղերում, դրանք սրբատեղիներ են։ Բարձրակարգ Սուրբ Գրիգոր վանքի ճանապարհն ավելի անհասանելի է դարձնում տեղի խոնավ բնությունը, որի պատճառով քարերը դառնում են սահող, իսկ ճյուղերն ու ծառերն ավելի անհասանելի են դարձնում ճանապարհը։ Ձալիձորի կածանը գործածվել է միջնադարում, այն հուշարձան ճանապարհ է, ու ամեն քայլափոխի կարելի է հանդիպել խաչքարեր։ Այս ճանապարհով ժամանակին ամեն օր անցել են տեղացի երեխաները։ Մի քանի րոպե ևս իջնում ենք ձորով և երևում է բարձրակարգ Սուրբ Գրիգորը։ Այստեղ մեծ վանական համալիր է եղել քիչ դպրոցով։ Այդ ամենը վաղ միջնադարում էր, վանական համալիրը կառուցվել է 10-ից 13-րդ դարերում։ Սուրբ Գրիգորը խոնարհված վանք է, այն եկեղեցիները, որոնք գմբեթ չունեն, խոնարհված են կոչվում։ Մայիսի 26-ին ճանապարհը մարդաշատ էր։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամն իր գլխավոր գործընկեր հիվասել MTS-ի և հուշարձանների համաշխարհային հիմնադրամի աջակցությամբ Սուրբ Գրիգոր վանքի շրջակայքում իրականացրեց համաշխարհային պատմամշակութային արժեքների պահպանման օրվան նվիրված միջոցառումը։ Այս տարի Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի շնորհիվ Լոռվա մարզի բարձրակարգ Սուրբ Գրիգոր վանքն ընդգրկվել է համաշխարհային հուշարձան դիտարկողի համաշխարհային պատմամշակութային արժեքների պահպանության 2014 թվականի ծրագրում։ Համաշխարհային պատմամշակութային արժեքների պահպանման ծրագիրը ամենամյա տոնական և կրթական միջոցառումների շարք է, որը հուշարձանների համաշխարհային հիմնադրամի աջակցությամբ իրականացվում է մշակութային հարուստ ժառանգություն ունեցող վայրերում։ Մասնակիցները պետք է մաքրեին աղբից եկեղեցու հարակից տարածքը, իսկ մինչ այդ փոքրիկ շրջայց եկեղեցու մատույցներում։ Սուրբ Գրիգոր Բարձրակարգ վանքի հյուսիսային եկեղեցին կառուցվել է 10-րդ դարում, դրանքից 1221 թվականին Մամիկոնյան Սարգիս իշխանի որդի մարձպանը կառուցել է Սուրբ Աստվածածին կաթողիկեն։ Բարձրակարգ Սուրբ Գրիգորն ավելի մեծ արժեք է ձեռք բերում ճարտարապետական հետաքրքիր հորինվածքով, հարուստ քանդակներով և մեծ թվով ընդարձակ արձանագրություններով, որոնք պատմական հարուստ տեղեկություններ են պարունակում։ Բարձրակարգ Սուրբ Գրիգորի ներսում և 4 բոլորը թափված են հուշարձանի քարերը՝ հոյակերտ զարդանախշերով, քանդակներով ու միջնադարյան արձանագրություններով։ Եկեղեցու պատերին ամրացված խաչքարերի վրա մոմ չվառել և սրբավայրի պատերին գրելը մեղք է, ցուցանակներն արդյունք չեն տվել։ Այս ցուցանակներին ավելացավ ևս մեկը՝ տարածքը չախտոտել։ Հուսով ենք այս ցուցանակի հորդորն այլ ճակատագիր կունենա։ 30 երիտասարդներ, ովքեր մասնակցել են Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի կողմից իրականացվող սոցմշակույթ ծրագրին և բազմաթիվ այլ կամավորներ միացան օրվա աշխատանքներին։ Արմենը սոցմշակույթ ծրագրի ամենաակտիվ մասնակիցներից է։ Չնայած ապրում է դսեղից ոչ հեռու գտնվող Ալավերդի քաղաքում, երբեք չէր տեսել հուշարձանը։ Մինչև սոցանակում մենք ընկերներով էինք որոշել, որ մենք մեր քաղաք, դաժե մեր բնությունը մաքուր պահենք։ Մենք մեր ուժերի չափով մենք կարացենք ամաքրենք։ Վերևում սպասվում էր ամենաբարդը, մեքենաներով հեռացվում էր խոշոր շինարարական աղբը, իսկ երիտասարդները հավաքում էին ավելի փոքր թափոնները։ Երիտասարդների համար այս առաջադրանքը ամենաբարդերից չէ, նրանցից շատերը ունեցել էին նման փորձ։ Ես սոցմշակույթի հետ, նաև իմ ընկերների հետ ու դպրոցական անցկացրել եմ 3 անգամ
դա եղել է Սեդվիում, Ակորիում եւ Աղբատ, հանց են կացել մաքրման աշխատանքներ։ Համաշխարհային պատմամշակութային արժեքների պահպանության ծրագիրը համայնքներին հնարավորություն է տալիս մասնակցել համաշխարհային հուշարձան դիտարկողի ցանկի մեջ ընդգրկված հուշարձանների պահպանությանը։ Աղբավակի արդյունքում տարածքից տարհանվեց 2 բեռնատար խոշոր և 10 տոպրակներ մանր աղբ։ Բավակի մասնակիցները հուսով են, թե վանքը մի օր կվերականգնվի կամ գոնե կունենա կանգուն մնալու համար անհրաժեշտ խնամքը։ Մինչդեռ այսօր Բարձրակար Սուրբ Գրիգորը քարուքանդ է, պատերը թեքված են տարբեր կողմեր, փլվելու պատճառը համարվում է այն, որ վանքի տեղանքը նստվածք ունի։ Հուշարձանի արտաքին տեսքը գրեթե չի փոխվել վերջին 100 տարվա ընթացքում, դրա մասին վկայում են հին լուսանկարները։ Վանքը մասամբ վերակառուցվել է 1939 թվականին, իսկ 1969-ին տարածքում պեղումներ են իրականացվել։ Այսքան պատմություն ունեցող 8 դարերի միջով անցած վանքը չի կարող խոնարհվել, երևի հին վանքերը չեն խոնարհվում։ Բարձրակար Սուրբ Գրիգոր վանքի շրջակայքը դարձավ ավելի գրավիչ թե համայնքի, թե զբոսաշրջիկների համար, և թերևս մի փոքր վերականգնվեց լքված վանքի գրավչությունը։